Ինչպես արդյոք եղբայրը հիշեց, մեր նյութը աղոտքի նյութ է, և Սուրբ Կիրքեն պիտի չիգարտամ, որովհետև փոխադարձ ընթերցանությունը, որ միասնապար գարտացինք, բավարար պիտի սևեմ, արդեն բոլորը աղոտքի մասին է։ Անցյալ գիրակի այս նյութը սկսանք, ծոմաբահություն և աղոտք նյութն է, և խոսեցանք այս մասին, և Տերոջ շնորհքով այսօր պիտի շարունակենք այս նյութը։ Տեսանք ծոմի և բաքի տարբերությունները։ Ծոմը Աստվածաշունչի հիմք ունի, ոչ ուտել, ոչ խմել է, իսկ բաքը եկեղեցվո հայրերը մեզ եկած է, ավանդությունն է, որ շատ օգտակար է։ Ես անցամ կքնադեմ բոլոր անոնց, որոնք 40 օրեր բակ կպրնեն և գճանան իրենց անցը զսվել, որովհետև այդ է զողություն է, որ մեկը թյուրին է, 5-6 ժամ ծոմ պահել, կամ արևածագեն միջև արևամուտը, թե ոչ 40 օր լեհմեջուն չուտել, պախլավա չուտել, շոկոլադ չուտել, որ մեկը, դժվար է 40 օր անցը զսպել, ես կքնադեմ և երբեք չեմ տադաբարդեր, որովհետև այս բաները փրկության հետ ոևէ գապ չունի, բակ, այսինքն մեզ փրկության և Աստծո առջև արդարանալու չի նվաստեր, նույնպես ծոմաբահությունը փրկության հետ ոևէ գապ չունի։ Փարիսեցիները ծոմ կպահեին, դասանով կուտային, բայց մյուս կողմեն փրկիչը մերժեցին, ասի ինչ են ուզեր, որ ան մեր վրա թագավորը, և խաչը հանեցին։ Ծոմաբահության և բաքի շրջանը ուտելիքի հետ կորց ունենալ է ավելի մեր անցերուն հետ ընելիք ունի, մեր ներքին աշխարհին հետ ընելիք ունի։ Այս շրջանին հավատացյալները իրենց անցին վրա գաշխատին, մաքրվելու, խոնարելու Աստծո առջև, գոգորդը զսպելու պես լեզունալ զսպելու, ուրիշները թադաբարդել է Թաթրի և իր անցը թադաբարդե, ուրիշները մեղատրել է Թաթրի և իր անցը մեղատրե, դարձյալ ունակությունները և քեշ քնավորությունները, սովորությունները ցերպազատվի։ Անոր համար եկեղեցու հայրեր այս 40 օրվա շրջանը դրած է, որ մարդը անցնա մաքրություն ընե, նաև ավելի նվիրումի և աղոտքի բարաբի։ Ինչպես որ գսենք, ես անցս այս ճաշեն կզրգեմ, այնպես ալ ասելու է, ես այս մեղքեն կհրաժարիմ։ Մեկ խոսքով անցնակնության ժամանակ դրամատրել է աղոտքով Հիսուս, թե ծոմ պահեց և թե աղոտեց, ուրիշ բան մնալ գա, ծոմաբահությունով Աստուծո կամքին ենթարկվելը պետք է նպաստե, պետք է մեզ հոն առաջնորդե, Հիսուս ծոմ պահեց և միևնույն ադեն Աստուծո կամքին, հորը կամքին ենթարկված էր, որով 40 օրեր անցնակնության և աղոտքի յետևէ ըլլալը սկանչելի բան է։ Բայց կարևորը սրդին վիճակն է, ինչպես որ ասին։ Ըլլածոն, ըլլաբակ մեր սրդին և գենցաղին փոփոխության հարորության նպաստելու է։ Եվ այս նյութը մեր հոգևոր շինության համար է, գարժե ուշադրությունիս գետրոնացնել Աստծո խոսքի վրա, այս նյութին վրա։ Աստված սրդերը գիտե, մարդոց շարժարիքները գիտե և անոնց նպատակները գիտե, այնպես որ խոնարհինք Աստծո առջև, մանավանդ այս օրերի մեջ, որ առիթ մնե մեզ, անշուշտ շարունակ պետք է խոնարհենք, բայց ասիգանորեն առիթ մնե մեզ։
Հբար ծրդով ձող բայելը օգությունի։ Եթե մեկը սուտ կրայն եղո ձողը բգբահե, պայց հբար ծիրդ է, իսկ մույսը ավանդություն եղող բակը գպրդ է, խոնար սիրդ է, խոնար սրդով, ինչ կխորիք թուք, ասված խոնարները գորդ է, աստուծո թիրկը հստակ է, ասված խոնարներուն շնորդ գնե, և հբարդներուն հագարակ կգենա, ձոն պրնել սրդի հբարդությունով, ասորանոր չի սիրել, նախանցությունով լեցուն, անցնասիրությունով, վրեժ խնդրությամբ, տրամասիրությունով լեցուն սիրտը, ինչ օգուտ, երբ ես կրվածով գբարձենամ, որովհետև ձոմապահությունը սուրբ կրայն է, կրված է, գբարձենա, բայց սիրտս, սիրտս, չեմ սիրել իմ եղբորս, որանալ ինձպես դերոջ հետ կկալի, ինչ եղեր, ինձպես չի հավատար, օքեյ, մնաց չունի, Հիսուսը կսիրե, օրմը կհասկնա գալքովաներ, ուրեմն խոնարհությունն է կարևորը, ճիշտ փարիսեցիներու նման չլանք սիրելն է, որով կրվածով գբարձենային, կրվածով, Մովսիսով, օրենքով, բայց Հիսուս այսպեսի մարդոց ասավ, կացեք, սորվեցեք, թե ինչ է, ողորմություն ուզեմ, և ոչ թե զոհ։ Ուրեմն անցյալ գիրակի տեսանք, թե ինչու համար ձով պահելու ենք։ Եվ Եզրաս քրտեն օրինակ բերինք, Եզրասի վարական հիշեցին։ Եվ այս ասենք, թե ձոմաբահություն և աղոտկը միասին կընթանան, չենք կրնար անչադել։ Ձոմ պահելով ցույց կտանք, թե մենք նիտմը ունինք, լուրջ հարց ունինք, և անոր համար գաղոթենք Աստուծո։ Եզրաս դժվար գացության առջև կգտնվեր, պետք էր Երուսաղեմ երթալ, խումբը մարդոցմով, և հոն վտանգավոր էր ճամփորդությունը, շատ վտանգավոր էր, ինչպես որ կգարտանք, հոն գսե ահավայի քեդինքով ձոմաբահություն քարոզեցի, որպեսի խոնարհինք մեր Տեր Աստուծուն առջև, ուանգե հաջող ճամփորդություն խնդրենք մեզի ու մեր ընտանիքներուն և մեր բոլոր ստացվածքին համար։ Ուրեմն լուրջ հարց մգար, անոր համար ձոմաբահություն ըրին։ Եվ ցեզեսի, որ պիտի հիշեմ, գարկ մը լուրջ հարցեր, որոնց համար ձոմաբահությունով պետք է աղոթենք։ Ինչպես որսի անցյալ գիրակի, մեր ֆիզիկական և հոգևոր հիվանդություններուն համար պետք է աղոթենք։ Շատ մադեններ, բժիշկներ ցերկերնին վեր գներցնեն, և մենք պետք է դերո չտանենք, մեր իրավունքն է, և Աստված ուզե աղոթքով, ձոմաբահությունով դերո չերթանք, որպեսզի դերը փուժե մեր հիվանդությունները։ Եվ երկրորդ, մեր ընտանիքներուն համար ձոմաբահությամբ աղոթելու են։ Շատ տվա ընթացքին օրը, որոշ ժամերը, որքան որ կարելի է, ոչ ուտենք, ոչ խմենք, բայց դերո չերթանք, ոչ թե TV-ին առջև նստենք, կամ թերթ կարդանք, լուրեր մտիկնենք, լուրջ հարց մգա, պետք է աղոթքով դերո չհետ հաղորդակցենք, մեր զավակներուն և թորնիկներուն համար պետք է աղոթենք, հոլորսալ գահաստադենք թե լուրջ, դժվար, քեշ օրերու մեջ կապրինք, հոլորսալ այդպես գահավադանք, որովը գտեսնենք, փարոյական ընկերային անգումը սարսափելի է, գծնցեմ ես որպես հավատացյալներ, գարավարական օրենքներ կան, որ հագասուկ կրային են, պետք է աղոթենք, արդի անհավատ հոգեպաններու, քաղաքապարներ և անոնց դեսություններ ավելի ընդունելություն դարձած են, պետք է աղոթենք, քրիստոնեական սկզբունքներ մեկ կողմ թրված է, անոր մոդան անցած է գսեն, մենք հարաչաթեմ երկիրներու մեջ կապրինք, այս օրենքներու պետք է հնազանդինք, ժամանակին գրաբաշներ քրիստոնյաները գալածեին, գպանդարգեին, այսօր անվանի քրիստոնյաներ, ճշմարիտ հավատացյալները գհալածեն, գպանդարգեն։ Քրիստոնյա
երկիրներու մեջ, ինչ ահրելի բաներ գտան, ինչ օրենքներ կան, որ ինը բաս անոնց են, ահրելի վիճակ մնա, պետք է աղոթեն, ծոմաբաղության պետք է աղոթեն, եթե այսօր ավետարանիչ մը, քրիստոնյա գարբը երկիրներու մեջ, ոչ բոլորը, հրաբարակը, եթե ասե Դեր Իսուս Քրիստոսը միակ ճամփան ճշմարտություն եւ գյանքը միայն Հիսուսով կարելի է երկիտ երթալ Անտին ուրիշ մեկը թափ պիտի փանա պիտի ասիկա իմ գրոնքը սուտ կանե եւ պիտի շահիթադը պիտի շահիթադը պիտի փան դարգավի բայց եթե գնա ասե Մուհամմեդնալ մարգարեմնե անոր միջոցով ալ երկիտ կրնակ երթալ Բոդինալ, ուդանալ, քրիշնանալ, բոլորը աստվածային գրոհներ են, շատ ճամփաներ կան երկիք երթալ համար, քեզմե լավը չի գա։ Մեկը քեզի չի տպնալ։ Մետ գաղոթեն, լուրջի պետք արնենք սերը, աստված ողորմի մեր զաբակներուն և մեր թորմիկներուն, ինչպեսի մարդոտ ծերկը գինան։ Ուրեմն, պետք է աղոթենք։ Եվ լրջությամբ պետք է աղոթենք։ Աստվածաշունչի ճշմարտությունները քարոզողներուն համար պետք է աղոթենք։ Ահա վաս մեծ կարևոր նյութը, որուն համար պետք է աղոթենք։ Երբ այս տեսակ մարդիկ աստվածաշունչի ճշմարտությունները բացադրողները գնվազին, ընտանիքները կդգարանան։ Երբ ընտանիքները կդգարանան, Եգեգեցիները կդգարանան։ Երբ եգեգեցիները կդգարանան, ամբողջ ազգը կդգարանա։ Եվ քրիստոնական սկսպունքներու դեր մարդոց թիվը գնվազի։ Եվ ազգը գարավարելը անհավատ մարդաբաշ, յութաբաշ մարդոց ծերքը գինա։ Անոր համար հոս հասան։ Պետք է լրջությամ աղոթենք։ Դարձյալ հոգևոր արդյունության համար ծոմաբաղությունով աղոթելու։ Մեսի համար սիրելի անմա հոգիներ կան։ Մերդան անդամներու մեջ, մեր թրացիներու մեջ, ամուսինիդ համար, գնոջդ համար, զավակներուդ համար, բարեկամներուդ համար, ազգականներուդ համար պետք է աղոթենք, որոնք խավարի մեջ կկալեն, որոնց միտքը գույր է, ծոմաբաղությունով պետք է դերոջ երթան։ Նաև մեր հոգևոր փարորության համար ծոմաբաղությամբ աղոթելու։ Հավատացյալներս պետք ունենք փոխվելու, նորոգվելու և Քրիստոսի նմանելու։ Հոգչեցի սիրելներ, դժվարնի չկա, իրականություններ են ասում, իրականություններ են։ Պետք է փոխվինք։ Մոս արաքյալ գսե՝ մի երբարանիկ այս աշխարհին երբարանքով, ապա ձեր մտքին նորոգությունով նորոգվեցեք։ Ամեն օր աստվածաշունչի ճշմարտությունները լույսին տաք, իմ խելքս պետք է փոխեմ, փոխեմ։ Աբաշխարությունով մեր հոգին կփրկվի։ Բայց հոս ախբեր կան, զիբիլներ լեցուն են։ Օրեոր պետք է թուրսանի, թուրսանի։ Մեկ չէ ասենք, ես ասակ կհավատամ, ես ասիք իդեմ, պետք է փոխվին, պետք է նորոգենք մեր միտքը, մեր քեշ սովորություններեն պետք է ցերպազատվին, պիս բնավորություններեն օրեոր մաքրվելու, ցերպազատվելու ենք, և այսպեսով աստուծո անունը կփառավոր, բայց ասիկա գոճանի գոխելով չլար, ծոմաբաղությամբ և աղոթքով, պետք է ժամանակ տան Սուրբ Հոգին դրամատրելին, որպես ամեր մեջ կործե։ Այլապես նույն մարդը կմնաք, ինչպես որ այսօր 30-40 տարի եկեղեցի երթան նույն մարդն է, նույն մարդն է։ Երբեք փոխված չէ։ Երբեք ցավալի երևույթ է ասի։ Պետք է Thank you.
ნალო ამარ ზომაბაუთ ჩამ აღოთ პეთკე კორცი ასპარეზი ამარ გოგაგიცი ამარ იერგირმა ხოხათრბელო ამარ დარფერ ქათ იერტალო ამარ ზომაბაუთ ჩამ პეთკე აუთი კევასцо გამკ ხნტრელვია ასო გარევორ ფალერე მე იერჩანგუთიან ამარ მე ხაუთიან ამარ ასო ასფაც ამ შაჩუნი მეზე ამარ ტარციალ ბეთკე ზომაბაუთიამ აოთენ მერ ჰაირენიკინ ამარ ევანორ არუნჩაგიც ფოლორ ხნტირდერუნ ამარ ბეთკერუნ ამარ მერ ჰაირენიკ აბაუთიან ხაუთიან ჰამერაშუთიან იმასკუნ ევ ასფაცავახ მართოც გარიკუ გაოთეს ჰაირენიკი თამარ ნახაკაო ჩი ვერჩანა ლავე ვარჩაბედე გარავარი ჩნერე ანცერე უსაცუცუნერო ღეგავარნერე გაოთეს ანოცამარ ვორასფაც იმასკუნდა მე ჰაირენიკი სიროევ ჰამერაშუთიან ბეთკუნი ინჩ ლავ გელნა შაფათ ორმა ვოროშ ჟამმა ზომაბაუთუნო აოთენ ჯეშმარი თავადაციალა ქააფარაბაშჩე აბა ასგასე ქააფარაბაშტ ურიშე ასგასირუთუნ ურიშე ბორდე ირმეჭ ასწუძო სერგა ჩიგერნარ ჩსირელ ირენნამა ჩიგერნარ ასწუძო სერე მეს გსტიბეგისე ასფაც თორმე ჯოვურთინ ღეგავარნერ მიაფან ევ სირო ბალ მიაფანუჩან ევ სირო მეჭ ზოროჩუგა ამენე სოხჩი განაშჩუნი გარევორესირენერ ბეთკე აოთენ ჰიმავორ კანბო ჟამალაგისკენერე აღოთკი მასინ გუზემ ხოსი ბორდერ ზომაბაუჩუნ ევ აღოთ მიასინ გეთანან აღოთკე ასწუძო ჰეთ ბდერმუჩუნე Tışbaht apar. Men joğur kimmeç. Bu san bu hima gene vazi yertalo. Ye bod ademi polor alın git serpazat bin. Ka apar mı gavu? Vora vedem. Gavadan te ağot gin çever çever ço. Ağot ve az tutu ortu tutunu hıntre layık bes gavadan. Mezi bahe. Arok çutundur. Pıcış kutundur. Uremen sevme kadadzı. Aydan ანასუნერუ ბაელა დამეჩ გრიაიერ გადუიერ მუგეიერ გამალ აჩკე გაბუიტ ციუ ბა ბარდე ბაიდე ციუ იერგათ ბოტკინ დაგე ვორგეთენენ გაბარ თაფენერე ვორდენ ირე გაჰავადან ვორვერჩ ვერჩ აღოთ აისე ასფაც პეტიორტე ურემენ გერიან ერთობ დფერეს აღოთ ევაც აი გრიან და მეჩენ ანეც გგერცნე ვასწორტუტუნა გფერე ასპესილერუნ ასფაცმი ან ხელ შნორეევ ჰოკინ აჩკერაფანა აშჩე აღოთკე ასწუძო ჰეთ მდერმანალე ე ვოევე ანასუნ ინჩა ვოევე არარგა და მეჩენ ანეც გ ჩი ვერცნე Sezi tepme batken batmen bor hede sevap hokça başlığına gamı tur mekkom sike. Or mu moru se dumma ait seletsi. Hasip dastımek dastner gudaregan gayi. Yev moru set nüstat. Desa mup mansal. Vot keres ver ver çutsi. Vahtsa mamasi sal. Dılas vot keret var içi çur amote. Mamasi mup ga mup. ჩედაღასავ აჩკი გერევი мама მუკა დესა მიჩკო ხოსე იკნალ დესავ ანცავ ამა ანუ მუნიშ ჩემ მორგან სემაგულსავ აღჩი დუნით მეჩ მუკა ჩეჩეჩესავ ანიგა მერდან ჰრეშტაგი დუნინ ჰრეშტაგი ანეცნერე გვერცნე ევ ორტუჩუნ გეფერ გუსამ ას პანერენ სპოლოროვი ცერფაზათი აღოთკე ასწუძო ჰეთ მდერმუჩუნე ხოსაქცე ხოსაქცინ აღოთკე ურემენ იერგუსტეკ ხოსაქცილე ვოჩტე მიაგორმანი
მეკომენ გაოთენ 100 გადურ ანდიგადურ 100 გარე აიდრ აი ჰრამანერ გუდან ბატვერნერ გუდან ხელკუდან ქიშერფარი ვერჩაცა ე ასპაცალ გუზე ედეთ ხოსი ჩე შატ ჰოკნაძემის არ დუბარ ხვიდენ მეტი ასტუძოალ არიტას ხოხოს იერგომანიე აღოთ ასპაცალ გუზე მეზი ხოსი ი შნორკოვა აღოთელ არანცნა შნორუმე მეც შნორკმნე აღოთენ სუფოკინ ჰავადაციალ აღოთკი გმღე ევ აღოთონალ ზასვაც ქორძი გმღე აღოთკ ასწუძო ცერქერე გშარჟა ეს არ დაიდუთუნერგნე ვორ ფამმასკნან აღოთკ ზასვაც გშარჟე ბეთკე აღოთენ ეს მიტკოს თე ანურეთ გააღოთაც ылла де мердер ылла ракелаган намактер гы качалерен мез аготелу е харадевелу аготкимеч уребен инче аготке арцуми бадасханелов гсенк те аготке ерахтабарт е коунак сердима хоскеров ардахайдичуне боште арргам аготки тере ггадаре гам гентаним აბა თუ გუკას ასწუძეთ ბხოსის სიხმანე აღოთელ სიხმანე ვარ ჰასკეცაძე ქრისტოსის სერა ანორ გადარაც ფრგაქორძუჩუნა ჰასკეცაძე ეფა უდა ჰასკეცაძე ასწუძო შნორკ ანორ ანჰუნ სერა თეირენა ბარ ინჩ სკანჩელი ძრაკირმ ბადრასთაძე იროკინ ფრგუჩან ამარ ჰასკეცაძე ასპეს სიხმანე ვორ ასწუძო გუკა ე გაოთე ე ნაე ანორ პოლორ პარიქტერ ნამარ თარკუდა შნორაგალუჩუნ გაი აღოთ კი სირედინე უზელენ აველი სერდი შნორაგალუჩუნ აიო მერბეთკერდან ვიდი ჰაიტნი ნაეცეკ აღოთ კი დგატმამ ფილიპეცის ჩორშ ბეცი მეჩ არაქიალი ინჩკესე ფილიპეცის 4:6 პანი მამარ ჰოტმინეკ აბა ამ მე პანი მეთ აღოთგო უაღაჩანკო ქოჩუნო მეთე წერ ხნთრავაცკ ასწუძო ჰაიტნიელა თუნ ბიდი ხოსის ჰაიტნე ხუბეთკეთ ხნთრანკეთ ასწუძო ჰაიტნე ფაიც ქოუნაკ სერდოვ ირავ ქოუნაკ სერდო ასწუძო აღოთელ ისგაგან ერჩანგუთიუმნე ვორკან ქეშ ერ ჟღტაგა მტნოლორდ გსტელძე კანკად დერდან ჩელა კანკად ლოხორსის მეგონ ის კანკადა ის კანკად ერთეკ ლავ ფარი ხოსმჩუნი გარცესტე ფერდენ ანეც ფურსკენ შუნურაგალ კოემიეს ურახემ ოვდე ერთეკ კანკად ის კანკად ინჩპეს ფორ ორმა ეგერეცი აღოთაჟოვი მეჩ დიგინმა გესკესი სერ აх ჩემ კიდერო ასპაცი ჩსემ ჩემ კიდერო ასპაც ურგესკესიმ ო ასპაც თუნ კიდეს ინჩერ გეკაშემ ოდერ ჩემ კიდერ ინჩ ფარერ ქორძაძემ ჩემ კიდერ ინჩპეს სირდეს პარ აილემს ჰოვივე ჩიტი მანარგესე ნაერ ქუირეს ეთე ჩეს კიდერ ინჩ მიდესეს ამენ სენესტე კოუნაკ სერდო ბეროჩი ფარტალ შნორაგალენდე ერმეკ შარ ბაჯარნერუნი შნორაგალ თმაიტნე მერ აროხჩუჩან ამარ ეთე ჰივანთენ მესმა აველი ჩეშერეგა ფარტამ კოუნაკ სირდ ურახ სირდ ჰოკინ გეფეჟიშკე ჰედე ბაფარ კოუნაგუჩამ აღოთენ არაქიალეგსე ჰანტარკეცე ველველი კანელუ ბექჩიგა ჰანტარკეცე ფანი მამაროფ მინეკ აღოთეცე ქოუჩუნოვ მეკტე ე ვოჩტემიაინ ქოუჩუნოვ აღოთენ აი ნაე ჰამარცაგუჩუნოვ ინჩ გერეციქ ჰამარ მგა არაქიალეგსე ეპრაიცის დასერო კლუხინ დასნიინენ ქსანე გერბუ ურემენ ეხბარდენ ჰამარცაგუჩუნ ურენანქ სულ დეღ მტნელუ ჰისუსი არინოვა
այն նոր ու գենտանի ջամփովը զորպացա մեզի վարակուրի մեջեն, որ է իր մարմինը, համարցագություն ունենան, լեցուն է կսե հավատքով, ճշմարտությունով մոդենանք, համարցագությունով մոդենանք, համարցագությունով աղոթել, չի նշանակեր հանդգնությամբ, կամ թեթևի առնել, գնշանակե, ոչ ալ գնշանակե, որ մենք արժանիք ունենք, գիտես համարցակ, ես ասինչ նախակայինքով համարցակ կմտնեմ գելեմ բուքամ, չէ, ասիգա չէ, հունարեն պնակիրը, որ հայերեն համարցակություն պարն է, հունարեն պնակիրը պարիսիաս գնշանակե համարցակության միտկտ հայտնես, ինչ մեծ շնոր, աստուծով երկաս և կու միտկտ կհայտնես, ասկի ավելի մեծ շնոր, ոև է գրոնքի մետ չիգա ասակպան, չէ, միայն Հիսուսով գարելի եղավ ասիգա, հավադացյալը աստուծո արջև գմոդենա և իր միտկնան գայտնե, որով է դեմ աններ հայերն է, չեն գսել ով ասված, ինչպես արապները, իմամները գսեն, ալլահում, ալլահում, չէ, հայր գսեն, հայր, ով հայր, մեր հայրն է, և մենք իր զավակներն ենք, որ կայն, ինչ մեջ շնորքի ասիգա, կնադենք այս մեջ շնորքը և աղոթելու ժամանակ հատկացնենք, ըլլա ծոմաբաղությունով, ըլլա բակ կրնելով, նաև իրարու համար բարեխոսական աղոթներ մատուցանելով, ինչպես կարդացին ընթերցանության մեջ, փոխադարձ ընթերցանության մեջ, իրարու համար աղոթել, թյուրին է մեկը դեսնես և իր թերություններում, դգարություններում համար կալավարդես, ասկե թյուրին պանգը, չատ թյուրին, բայց իրեն համար բարեխոսես սուրպոքվույն զորության դգարոդիս և բատվերգը իրարու համար աղոտ գրե, պարին պարեխոսել, ճիշտ ասել, որ գսել, պրոս էվքի, էվքի, այսկը մախտան, պարի մախտան գնես, եղբոր կրոչիտ համար պարին խոսկերով գմախտես, ոչ թե մեր նողներուն համար, ողջերուն համար, գնես, պարեխոսական աղոտ գնես, թե ոչ կտադաբարդես, ասի այդպես սրավ, ամութե գվայլեր են, նայր, ոխանակ այդպես սրավ, աղոթած ես իրեն համար, պարի խոսկերով, աստուծո արդայդվ է ուրիշին համար, և աստուծոր լավակույն օրինակը մեր դերն է, մեր դերն է, ասիկակ դեսնենք Ղուկաս 22-ի մեջ, Ղուկաս 22-32, հոնդեղը գսե, և դերը սավ, Սիմոն, ահա սադանաց ես պնդրեց, որ ծորենի պես խարխապե, բայց ես կեզի համար աղոտ գրեք իրարու համար, Հագոպոս 5:16, հարցում ունիմ, գիշես օրմը, հու եղբորդ կրոչտ համար, որ կեզի ծավծուցած եգամ չես ավնիր, աստուծու արջեր կացած ես եր պարի խոսկերով, աղոտ գրած ես, պարե խոսած ես, յանքիտ մեջ ասակպամը հրեն ես, բատվերգը, անուկ որով գսեն, մենք սուտ կրային ձոմը միայն գբահենք, արջոտ գպարե խոսեն իրենց դգար եղբայր կույրերուն համար, դերը մեր մտկերը պանա, որ արժեքավորենք այս աղոտի մեծ առանցնաշնորոմը որնի, երգինքի մեծ միջաղոտենք, աղոտի բետ պիչլլա, հոն ուրիշ պաներգա, հայց հոս բետի աղոտենք, և ուրիշ չատ դժվարություններ գան մեր գյանքի մեր, որոնց համար ձոմաբաղությունով բետ է աղոտենք, թողոդերը պոլորիս օրդն է, և այս խորդածությունը մեր մտկերում մեջ դեղ կտնում, և հիշենք, որ մենք մեծ առանցնաշնորում ունի,
համարցակությունով գրնակ մոտենալ Աստծո եւ մեր միտքը հայտնել եւ դերը կսպասե գագնգալե որ երթան ինչ լավ գնա շաբթվա մեջ օրն որոշ ժամեր աղոթեն մեր բոլոր դժվարություններուն համար դերը ցեզ արադաբես օրհնե իր փառքին համար ամեն